հանուն հոր եւ որդվո եւ հոգուին սրբո ամեն Իսկ եթե դատվում եք տիրոջից եք դատապարտվում որպեսի հետո աշխարի հետ չդատապարտվեք Այսօրվա ճաշունթ հերցումները սիրելիներ Սուրբ հաղորդության մոտենալուն եւ Սուրբ հաղորդություն իբրև Քրիստոսի մարմին եւ արյուն ճաշակելու, զգալու, ապրելու խորհրդով էր։ Եվ ասում է Պողոս Արաքյալը, թող ամեն մարդ նախ ինքն իրեն քննի, նոր մոտենա այդ հացը ճաշակելու։ Եթե մենք անարժանորեն ճաշակենք այդ հացը, խմենք այդ արյունից, պիտի դատապարտվենք, եւ ասում է, դա է պատճառը, որ նաեւ ձեր մեջ շատ հիվանդներ, ցավագարներ եւ այլ տեսակի հիվանդություններով մարդիկ կան, որովհետեւ մարդիկ չսովորեցին այդ պարս հացին ու գինուն իբրև Քրիստոսի մարմին եւ արյուն մոտենալ։ Եվ դրա համար էլ խոսքը եզրափակեց ասելով, եթե դատվում եք, Աստծուց եք դատապարտվում, Աստծուց եք պատժվում, որպիսի հետո աշխարի հետ, այսինքն դատաստանի ժամանակ ամոթահար չլինենք։ Եվ երկրորդ այսօրվա կորած ոչխարի առակն էր, թե ինչպես մի մարդ 100 ոչխար ունենալով, երբ մեկին կորցրեց, թողեց 99-ին գնաց այդ մեկին փնտրելու համար։ Եվ երբ գտավ, ասում է, դրեց իր ուսերին, բերեց տուն, կանչեց իր բոլոր ծանոթներին ու բարեկամներին, մեծ խնջուկ կազմակերպեց, մեծ ուրախություն արեց, որովհետև այդ մեկ հատը կորած էր եւ գտնվեց։ Յուրաքանչյուր քրիստոնյա, յուրաքանչյուր պարզ մարդ, ով ապրում է այս աշխարհի մեջ, նախ այս դատապարտությունն ունի իր վրա, որտեղ մենք ինձանից սկսած միշտ էլ անարժան ենք մոտենում այդ Սուրբ հաղորդությանը։ Մենք երբեք էլ պատրաստ չենք մոտենում։ Եվ երբեք էլ չենք կարող պատրաստ լինել այնպիսին, ինչպիսին Աստված կուզեր, որ մենք լինեինք։ Իբրև Սուրբ Հոգու տաճարներ, իբրև մաքրված, մեր մարմինները սուրբ պահած, մեր միտքը չպխտորված, մեր լեզուն չարությամբ չբացած, մեր աչքերը մեղքին ցանկությամբ չնայած, մեր ականջները չախորժեց, որ բամբասանք լսեր, մեր ոտքերը երբևէ չարքելած, որ մեղքի ճանապարով չգնար։ Այս բոլոր մեղքերով հանդերձ մենք ամեն օր մտնում ենք այդ դրանով, անցնում ենք եւ հետո գալիս ենք տիրոջ մոտ, որպիսի մաքրվենք։ Բայց նախ ասում եք քննենք մեզ, մենք իբրև մարդիկ, ինչպես ենք վերաբերվում Հիսուսին եւ ինչպես ենք վերաբերում այս հացին, որ մեր կյանքն է, մեր հարության հույսն է եւ մեր մեղքերի քավությունն ու թողությունն է։ Ինչպես որ առաքի մեջ պատմում է, ասում է, որ դալար արտավայրերում արածեցնում էր իր հոտը, մենք էլ դրախտում էինք ապրում երջանկության ու խաղաղության մեջ, բայց մի օր ճիշտ կեցված չդրսևորեցինք Աստծո հանդեպ, ուզեցինք մենք էլ Աստծուն հավասարվել, մենք էլ բարին ու չարը տարբերել, Աստվովպես աստվածներ լինել եւ մարդկանց ճակատագրերը տնորինել, եւ կորցրեցինք եւ հեռացանք երկնքից, հրեշտակներից, Աստծո ներկայությունից եւ եկանք, ընկանք այս տրտմության հովիտ, ինչպես որ Մարգարեն է ասում, աշխարը տրտմության հովիտ է։ Եվ ինչ ժառանգեցինք, ցավ, դժվարություններ, նեղություններ, աշխատանքը, որ օրհնություն էր մարդու համար, անեծք դարձավ, զավակ ծնելը, որ օրհնություն էր կնոջ համար, դժվար ու չարչարանքներ ու նեղություններ պատճառեց կնոջը, հանապազորյա հացը, որ Աստծո հետ ամեն օր ճաշելու հնարավորություն էր, երազանք դարձավ, եւ վերջում էլ Աստված արտաքսեց մարդուն, փակեց դրախտը մեր առջև եւ հրեշտակին էլ դրեց սուրը ձեռքին, դրախտի ճանապարհին, որ որևէ մարդ, եթե այն բոլոր մեղքերը, որ ես թվարկեցի, ունի իր մեջ, չկարողանա մուտ գործել այն տունը, որտեղից որ վտարվել էր։ Եվ վտարվելուց հետո էլ մարդը թեև տխրությամբ, վշտով ու ցավով ապրեց,
ձգտեց Աստծուն, բայց միայն ասում է Ադամից հետո միայն 7-րդը Ենովքը հիշեց ու գիտակցեց, որ մարդը պետք է Աստծո հետ սիրո հարաբերության մեջ ապրի, Աստծո հետ խաղաղության մեջ ապրի։ Դրանից հետո նորից էլի մարդը անդադար մեղքերի մեջ։ Եվ վերջապես, որ արդեն ամեն ինչ կորսվելու վտանգին էր, որ մարդը թե ֆիզիկապես, թե հոգեպես, թե մտքով գերության մեջ էր, կապված էր, Հիսուս ինքը հանձն առավ իջնելու, մեզ համար զոհաբերվելու, իր արյունը թափելու, մեր արյան մեր մեղքերը լվանալու, և մեզ նորից իբրև Աստծո տաճարներ և Սուրբ Հոգու բնակարաններ պատրաստելու, այս հացը, Սուրբ հաղորդությունը ճաշակելու համար։ Եվ տեսեք, վերջին ընթրիքին Հիսուս ասեց. Առեք, կերեք, սա իմ մարմինն է, խմեք այս գինին, իմ նոր ուխտի արյունն է, և սա արեք իմ հիշատակի համար։ Հենց հիմա այս պահին էլ աշխարի միլիոնավոր եկեղեցիներում է Սուրբ Ադարակ է մատուցվում։ Մարդիկ Քրիստոսի մարմնով և արյամբ հաղորդություն են ստանում, Քրիստոսին իրենց մեջ վերցնելով։ Եվ կարևոր մի բան ասաց Հիսուս, ով այս հացից ուտի, ես նրա մեջ պիտի բնակվեմ, նա էլ իմ մեջ պիտի բնակվի։ Ուրեմն հաղորդությամբ Հիսուս եկել է մեր մեջ բնակվելու։ Եվ առաքյալների միջոցով էլ մեզ պատգամ է թողել ասելով, որ ես ձեզ հետ պիտի լինեմ ձեր կյանքի բոլոր օրերում, մինչև աշխարհի վախճանը։ Եվ այս խոստումը չի դրժվել, չի դրժվելու և երբեք Հիսուս չի դրժելու։ Այս խոստումով Հիսուս սիրող ծնողի պես մեր հետևից վազում է, ձեռքերը բացած, մեզ փնտրելու, մեզ նորից վերադարձնելու իր գիրկը, որպիսի մենք էլ կարողանանք իր մեջ բնակվել։ Բայց ինչքան որ Հիսուս մոտենում է մեզ, մենք այն ավելի հեռու ենք գնում Հիսուսից։ Ինչքան որ Հիսուս մոտենում է մեզ, մենք իրեն ավելի ենք վանում մեզանից, որ գործ չունես մեր կյանքի մեջ, հեռու մնա մեզանից։ Եվ ինչ է, որ կատարվում այդ քո եկեղեցիներում, այդ ամենը ձևականություն է, մենք դրա կարիքը չունենք։ Մեր համար կորստյան կերակուրը ավելի կարևոր է։ Մեզ համար այս աշխարը, այս աշխարհ ընկերությունն ու բարեկամությունը ավելի կարևոր է, քան քոնը, որ խոստացել ես և չգիտենք։ Եվ շատ հաճախ էլ մարդիկ այսպես պատասխանում են, այնտեղից դեռ ոչ ոք չի եկել, որ մենք իմանանք այնտեղ այդ ամենը, ինչի մասին, որ դու խոսել ես, կա թե չկա։ Եվ դրա համար էլ շատ հաճախ մենք այդպես անտարբերությամբ էլ մոտենում ենք Քրիստոսին, ուզում ենք ճաշակել կամ ճաշակում ենք, բայց ոչ մեր մեջ հին մարդն է մեռնում, մեր մեջ արատավոր մեր սովորություններն են փոխվում, ոչ մենք նոր մարդ ենք դառնում, ոչ մեր սերն է ավելանում, երբեմն դժգոհությամբ, երբեմն տրտընջալով, երբեմն չուզենալով էլ գնում ենք Հիսուսի հետ հանդիպման, և այդ հանդիպման ժամանակ էլ այդպես տխուր ու սենց դժբախտ դեմքերով սպասում ենք, որ Հիսուս, ինչ որ խնդրենք, պիտի տամես, ինչ որ ուզենք, պիտի միանգամից կատարի, բայց մենք դժգոհ ենք, մենք տրտնջում ենք, որ եկել ենք իր մոտ, բայց ուզում ենք, որ ինքը այդ տրտունջին ու դժգոհությամբ սիրով պատասխանի։ Մեր կյանքի մեջ պարզ է այդ օրինակը։ Երբ որ մեր զավակին մենք տրտնջալով, դժգոհելով հաց ենք տալիս, պահում ենք, մեծացնում ենք, ոչինչ չենք ստանալու փոխարենը, իրենք մեզ պիտի առհամարեն հետո։ Նույն կերպ, երբ որ մենք Աստծուն այդպես ենք վերաբերվում, Հիսուս ասում է, ես պիտի ասեմ, որ ձեզ չեմ ճանաչում։ Շատերդ պիտի ասեք, որ Տեր, քո անունը կանչեցինք, քո անունով բժշկություններ, հրաշքներ արեցինք, բայց ասում է, ես պիտի ասեմ, որ ես ձեզ չեմ ճանաչում։ Դրա համար էլ առաքյալ այսօր մեզ հիշեցնում է ասելով, որ նախ դուք ձեզ քննեք, տեսեք, պատրաստ եք ընդունելու, դատապարտության հո չեք արժանանալու, հո ամոթով չեք մնալու։ Ամեն մեկը թող հիմա իր աչքերը փակի ու իր կյանքը վերլուծի, քանի անգամ է սրտով, փափագով, նվիրումով, վազելով եկել եկեղեցի, որ Քրիստոսին ճաշակի, և քանի անգամն է սովորության համաձայն եկել, և քանի անգամն էլ ստիպված է եկել, որտև իր ոտքերը արդեն վարժվել են այդ ժամին եկեղեցի գնալու համար։ Եվ սա է պատճառը, որ 2000 տարի քրիստոնյաները, որ աշխարհի մեջ թվականակով ամենաշատն են, բայց որակով ամենավերջինն են, քրիստոնյաները, որ փրկված են, ազատության շնորը ունեն,
բայց մեղքի քարոզիչներն են, մեղքի գովազդողներն են եւ պահանջողներն են, որ մեղքը իրենց կյանքի մեջ տիրական պահանջ դառնա, մեր մեջ օր-օրի հիվանդությունները շատանում են, ցավագարները, խենթերը, կաղերը անթամալույց մարդիկ են ծնվում մեր կյանքի մեջ, որովհետեւ քրիստոնյաները այդ հաղորդության միջոցով իրենց չմաքրեցին, ճաշակեցին ու նորից դուրս գալուց հետո շարունակեցին մեղքի կյանքով ապրել։ Մենք ամեն անգամ բարձրաձայնում ենք ասելով, սա է կյանքը, այս փոքրիկ հացը կյանք է, սիրելիներ, առանց այս հացի մարդը պարզապես քայլող մեռել է, դիակ։ Եվ այդպիսիները շատ են մեր կյանքում, մենք տեսնում ենք իրենց, ուտում են, խմում են, ժպտում են, ուրախանում են, զվարճանում են, բայց իրանք մեռած են, որովհետև իրենցից ոչ լույս է ճառակում, ոչ էլ սեր կա իրենց մեջ։ Երբ ասում ենք, որ սա է հարության հույսը, այսինքն որ երբ որ մենք մեռնենք, հողը դրվենք, մենք անպայման դուրս պիտի գանք այդ հողից, մենք չենք հավատում այդ հույսին։ Քրիստոնյաների մեծ մասը մեռելների հարությանը չի հավատում, չեն հավատում, զատիկ են նշում, բայց զատկի այդ խորհրդին չեն հավատում, որովհետև ուզում է, որ անպայման մեկը փոսից դուրս գա, որ իրենք հավատան, բայց Հիսուս դուրս է եկել, Հիսուս եկել ասել, եկեք տեսեք իմ ձեռքերը, իմ խոցված մարմինը, իմ մեխերով ծակված ձեռքերը եւ տեսեք, որ ես պատրանք չեմ, հոգի չեմ, միս եւ արյուն եմ, այն նույն Հիսուսն է, որ մինչ այդ ձեզ հետ ապրում է։ Եվ վերջապես դա մեր մաքրությունը, մեր մեղքերի թողությունն է։ Սպարզ մի մարդ, որ աշխատանք է կատարում, իր ձեռքը փոշուտ եմ, թե չլվանա, այդ կեղտ փոշին կեղտ է դառնում, կեղտը վերք է դարձնում եւ վերքը մարդու մարմինը եւ հոգին սպանում է։ Մեղքը տեսանելի չէ, մեղքն էլ փոշուպես նստում է կամաց-կամաց մեր մտքի, մեր հոգու եւ մեր մարմնի վրա։ Եվ երբ որ մենք չենք լվանում կամ չենք հավատում, որ այդ մեղքից մենք մաքրվեցինք այս հաղորդության միջոցով, այդ մեղքը վարակում է մեր հոգին, մենք հիվանդանում ենք եւ այլևս դադարում ենք իրար պարզ նայել։ Բարևին, երբ որ մեզ մեկը բարևում է, միշտ հարցականով մտածում ենք, ինչու ժպտաց, ինչու մի տեսակ բարևեց, ինչու առհամարանքով խոսեց, եւ ամեն մի բարի տարի մեջ մենք մեր հանդեպ դավադրություն ենք փնտրում, ամեն մեկի հետ, ում հետ որ հարազատորեն մանկուց մեծացել ենք, ապրել ենք, քույր ու եղբայր անգամ իրար հետ կասկածանքով են շփվում, ծնողն ու զավակ իրար հետ հաշվարկով են շփվում, որովհետեւ չեն հասկանում, որ Քրիստոս այդ ամենը մաքրել է մեր վրայից։ Եթե մենք թողել ենք այդ մեղքը մեր վրա, ուրեմն այդպես էլ ամեն օր պիտի լինի։ Մեր օրերի մեջ հիվանդությունները օր-օրի պիտի բազմապատկվեն, եւ վերջին ճիքը Սատանայի դա է հիվանդություններով մարդկանց վախեցնել, որ հանկարծ եկեղեցի չմտնեն, հանկարծ այդ սկիհից չհաղորդվեն, հանկարծ իրար Սուրբ ողջունի բարևով իրար հետ ճուրախանան, որ Քրիստոս իրենց մեջ հայտնված է։ Եվ եթե տեսնենք այսօր մարդիկ քաշված են իրենց տների մեջ, փակված, մարդը մարդու հետ վախենում է շփվել, որովհետև կասկած ունի, որ Աստված իրեն կօգնի, թե չէ։ Եվ այս հաղորդության, թերի զգացողության ընկալման պատճառով է, որ մենք վախում ենք իրար հետ պարզ աչքերով նայել իրար աչքերի մեջ, պարզ ասել այն, ինչ որ ունենք իրար ասելու, իրար չենք ասում, շրջվում ենք, հետևից բամբասում ենք, ասում ենք այն մարդու մոտ, որ գիտենք այդ մարդու հետ թշնամություն ունի, գիտենք այդ մարդու հետ խնդիր ունի, մենք այդ մարդուն վաճառում ենք, մենք այդ մարդուն թիկունքից հարվածում ենք, ինչու, որովհետև պարզ հաց ու գինու կերանք, ոչ թե Քրիստոսին ճաշակեցինք եւ թույլ տվեցինք, որ մեր մեջ բնակվի։ Եվ ասում եմ, ամեն մեկդ պիտի դատապարտվեք, բայց եթե դատվում եք հիմա, համարեք, որ դա Աստված է ձեզ պատժում, որպեսզի սովորեք, որ հետո աշխարհի հետ չդատվեք, աշխարհը պիտի կործանվի, աշխարհը պիտի ոչնչանա, այն բոլոր մարդիկ, ովքեր Հիսուսին մերժեցին, անտեսեցին Հիսուսին, հայոյեցին Հիսուսին, դա պետ չի, որ միայն բարերով լինի, դա քո կյանքով էլ կարող ես Հիսուսին հայոյել, քո կյանքով էլ կարող ես Հիսուսին նվաստացնել։ Այն հռոմեացի զինվորների պես մենք էլ կարող մեր կյանքով թքել
այն ամենի վրա, ինչ որ Հիսուս փոխանցել է մեզ, եւ ծաղրենք ասելով, միթե դու Թագավոր ես կամ Աստված ես։ Եվ այս կորած մարդու համար, այս ամեն ինչ որ մարդը արել էր, իր համար Հիսուս իր այրունը թափեց, երկինքը թողեց, իր ամբողջ փառքը թողեց հրեշտակներին, Աստծուն ու Սուրբ Հոգուն թողեց, իջավ մեր մեջ, աղքատացավ, իբրև մարդ ապրեց, անարգվեց, ինպես անարժանի համար թքեցին Հիսուսի վրա, ծաղրեցին Հիսուսին, անպատվեցին, բայց ինքը ամեն գնով ինձ ազատեց, ներեց ինձ, անգամ այդպես վարվողներին էլ խաչի վրայից ասաց, Տեր, ներիր սրանց, որովհետև չգիտեն ինչ են անում։ Բայց այս նույն մարդիկս ինձանից սկսած, նորից շարնակում ենք Հիսուսին ծաղրել, մերժել, անպատվել, նվաստացնել, որ քո տված Սուրբ հաղորդության կարիքը մենք չունենք, մենք մեր հաց ու պանիրով էլ կապրենք, ոչինչ էլ որ չունենանք, կգնենք ու կապրենք։ Եվ սա ամենամեծ պարտությունն է մարդու, որ ինքը կարծում է, թե ամեն ինչ կարող է անել։ Այո, ամեն ինչ կարող ենք անել, ամեն ինչ թույլատրված է մարդուն, բայց ամեն ինչ չէ, որ մարդու հոգու փրկության համար է և մարդու հավիտենականության համար է։ Եվ այսօր Հիսուս հաղորդության միջոցով է գալիս մեզ գրկերի ռուսերին դնելու, նորից երկինք բարձրացնելու, հոր ասելու, որ Հայր, քո այս զավակը կորած էր, գտա, մեռած էր, կենթանացրեցի, քեզ էր փնտրում, ճանապարհը բացեցի քեզ համար, ընդունիր, և երկնքում ամեն մեկ մեղավորիս համար մեծ ուրախություն պիտի լինի, եթե մենք կարողանանք Հիսուսին գտնել, Հիսուսի ձայնը ճանաչել մեր կյանքի մեջ։ Այդ փոքրիկ նշխարքի մեջ մեր հավիտենական կյանքն է, սիրելիներ։ Եվ այդ հացի մեջ է մարդու ապրելու գրավականը։ Առանց այդ հացի մենք պարզապես կենթանիներ ենք, ուրիշ ոչ մի բան։ Կենթանին էլ մեր պես ամեն օր մտածում է իր ուտելու, իր ապահովության, իր բարեկեցության, ինչքան որ կթույլ կտա բնություններին ապրելու։ Մենք միայն սրանով ենք տարբերվում կենթանուց, որ մենք Հիսուսին ենք ուզում և Հիսուսի բերած կերակուրն ենք ուզում։ Եվ եթե հիշում եք, երբ որ Հիսուս կերակրեց 10,000-ին, փնտրեցին Հիսուսին, որ իրենց թագավորը դարձնեն, Հիսուս հանդիմանեց ասելով, «Միթե այդ կորստյան կերակրի համար եք ուզում, որ ես ձեր թագավորը լինեմ. Ես հավիտենական կյանքի խոսքեր ունեմ և հավիտենականությունն եմ ձեզ պատրաստել. Միայն դա փնտրեք, մնացած ամեն ինչ ավելիով կստանաք մեր կյանքերի մեջ»։ Ես կուզեմ, որ Հիսուս ինձ այսօր դատապարտի, սիրելիներ։ Ես պատժվեմ իմ գործած մեղքի համար, իմ սխալի համար, որ հետո դատաստանի ժամանակ ես ամոթով չմնամ, ոչ Հիսուսի առջև, ոչ էլ ձեր առջև, որ անարժանորեն հովվել եմ ձեզ, որ անարժանորեն մեղավոր ձեռքերով Քրիստոս եմ պատարագել այս աշխարհի մեջ։ Կուզեմ, որ Հիսուս ինձ ներ, ինչպես Դավիթ մարգարեն ասում, երանի այն մարդուն, ում մեղքերը այլևս Աստված մեղք չի համարի, երանի այն ազգին, որի մեղքերը Աստված կների, երանի մեզ, եթե մենք լուսավորչի հետնորդները կարողանանք այն նույն հավատքով ապրել, ինչպես որ ապրեցին մեր նախնիները, մեր մեղքերի պատճառով է, որ այսօր մեր միջից ազնիվ ու մաքուր իշխանավորներ չկան, առաքյալներ չկան, մարգարեներ չկան, սուրբեր չկան, մեր վանքերի գերակշող մարսը լքված են, որտեղ նրանք միայն մեզ համար նկարվելու համար են, ուրիշ ոչինչ, մեզ համար դրանք մշակութային կոթողներ են, ոչ Աստծո ավերված տներ։ Մենք այդ սրբությունները կորցնելու հետևանքով մենք եկեղեցին Աստծո տունը չհամարեցինք, եկեղեցուկ մի քարը մեզ չհամարեցինք և եկեղեցին մենք չդարձանք, որպիսի Հիսուս էլ հավիտենական ներկայությունն է մեր կյանքի մեջ, սիրելիներ։ Թող Պողոս Առաքյալ այս խոսքերը, որ ամեն մեկս պիտի դատապարտվենք, և պիտի դատապարտվենք ամեն մեկս մեկի իր մեղքի համար, ոչ մեկ այստեղ ուրիշի մեղքի համար պատասխան չի տալու, ամեն մեկը իր մեղքերի համար է դատվելու, ամեն մեկը իր մեղքերի համաձայն պիտի իր դատապարտությունը ստանա, կամ հավիտենական կյանք, կամ հավիտենական տանջանք, ինչպես որ Հիսուս ասում է, երբ գերեզմանները բացվեն, բոլոր մարդիկ դուրս գան, ովքեր որ ասում է բարիք են գործել, կյանքը կժառանգեն, ովքեր չարիք են գործել, հավիտենական մահվան պիտի դատապարտվեն, սա անխուսափելի է լինելու մեր կյանքի մեջ։ Եվ հայտնության գրքի մեջ
Հովանես Արաքյալը շատ գեղեցիկ օրինակ է բերում գինու եւ ձեթի մասին։ Ձեթը, ասում է, առօրյա մեր կերակուրն է, որ Սատանան պիտի ամեն օր թանկացնի, որպիսի մարդկանց ուտելիք տալու համար նրանց հոգիները կարողանա գնել, եւ գինին զվարճանքները, ուրախությունները, կերուխումները, խաղերը, հաճույքները պիտի, որ մարդկանց պիտի բորբոքի, որ մարդիկ այդպես ապրեն ու մոռանան այն սեղանը, որից կերակրվել են հավիտենական կյանքի համար։ Կիրակին, որ մեր ազատագրության օրն է, կիրակին, որ մեր ժամադրության օրն է, Հիսուս ամեն կիրակի է մեզ կանչում ժամադրության, աշխարը հենց կիրակին որոշել է հանգստանալ, հենց այդ օրը, հենց այդ ժամին, որտեղ որ սպասում է մեր սիրեցյալը մեզ, մենք իր սիրելիները չկանք այդ հանդիպումից խուսափում ենք, որովհետև մենք աշխարի հետ հանդիպում ունենք։ Թող Տեր օրհնի բոլորիդ, սիրելիներ, որ մինչև մեր մահը, ինչքան որ կապրենք այս աշխարհի մեջ, ինչպես ներսեր շնորհաղոթքի մեջ ենք խնդրում, ուղափար հավատքով, մեր դավանանքի խոստովանությամբ, Քրիստոսի մարմին ու այրունը ճաշակած փակենք մեր աչքերը, որպիսի դատապարտության չենթարկվենք աշխարհի հետ, որ կործանվելու է հավիտենապես, այլ արժանի լինենք հավիտենական կյանքի, որ Հիսուսի հետ, երբ որ երկինքը բարձրանանք, կանգնենք հոր առջև, հայրն ասի, մտեք իմ ուրախության մեջ, իմ դուստրեր ու իմ զավակներ, իմ որդիներ, եւ իմ ուրախությունը թող ձերը լինի, այժմ եւ հավիդյանս հավիտենից։ Երբ դուր մեզ համարձակած այն բարբարով, բանալս բերանս մեր, կարդալս քեզ երկնավորը թայր երկել եւ ասել. Ամեն Եսուս